Պաշտպանության նախարարությունը հստակեցնում է մատակարարների հետ հարաբերությունները երկրի անվտանգության ապահովման գործում, հատկապես կարևորվում է բանակի մատակարար ընկերությունների դերը։ Պաշտպանության նախարարի տեղակալը մատակարարներին է ներկայացնում նոր պահանջներն ու խնդիրները։ Ընդդրված որակյա եւ ժամանակին նյութական միջոցների ապահովում։ Բանակի նյութատեխնիկական ապահովումը պետք է լինի անթերի, հայտարարում է փոխնախարարն ու կոչանում առաջնորդվել ոչ թե բիզնես ծրագրերով, այլ բանակի մարտունակության նպատակադրումով։ Եթե նախկինում որևէ մեկի հետ կնքվել է պայմանագիր մեկ անձից գնում կատարելու համար, այսուհետ դա բացառվելու է։ Մովսես Հակոբյանը հորդորում է պայմանագրեր կնքելիս մատակարարներն ուշադրություն դարձնեն տեխնիկական բնութագրին, մատակարարման ժամանակացույցին։ Փոխնախարարը հավաստիացնում է, վճարման ժամանակացույցի հետ խնդիր չկա եւ չի լինի։ Նյութական միջոցը բանակ մուտքագրելուց ընդամենը մի քանի օրվա ընթացքում, ամենից ուշը մեկ շաբաթվա ընթացքում, դուք բոլորը ձեր գումարները ստանում եք ձեր հաշիվների վրա։ Այսուհետև անթույլատրելի է լինելու պայմանագրերի ստորագրումից հետո տեխնիկական բնութագրի փոփոխությունն ու ժամանակացույցի երկարաձգումը, բացառվելու է կանխավճարը մատակարարումներում, գործելու է ապահովագրական մեխանիզմը, կոռուպցիոն ռիսկերի կրճատման տեսանկյունից պատվիրատուն այլևս անմիջապես մատակարարից ընդունում չի կատարի։ Պատվիրատուն, ով որ պատվիրում է ինչ ապարանքատեսակ եւ ինչ քանակի պիտի գնվի բանակի համար, եւ մրցույթ կազմակերպող դեմս դեպարտամենտի եւ ապրանք նյութական միջոցներ ընդունողը տարանջատվելու, որը մեկը մյուսի հետ կապ չի ունենալ։ Բողոքարկման հարցում Մովսես Հակոբյանը հորդորում է ու պարտավորվում ցանկացած դիմում բողոք քննարկել մատակարարների հետ, անբավարար պատասխանի դեպքում միայն կոչ է անում բողոքարկել խնդիրը ցանկացած ատյանում։ Վահե Կոստանդյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին ալիք։